Բարև բոլորին եւ բարի գալուստ հարգելի հետեւողներ։ Այսօր մենք սկսում ենք եւս մեկ նոր խաղ իմ ալիքում, Արագամի 2-ը, եթե կհիշեք Արագամին օրիգինալ խաղը մենք ալիքում ունեցել ենք, այնպես որ ցանկություն եղավ իհարկե խաղալ նաեւ երկրորդ մասը սերիայի, ու մենք սկսում ենք այս խաղը, այսօր ուրեմն կանդրադառնանք խաղի պրոլոգին, երևի թե նախապաղին, վաղը արդեն հիմնական գեյմփլեյի վրա կկենտրոնանանք, մի խոսքով բերեք շատ երկար չտանջվինք ինչ-որ ինֆորմացիա հայտնելու այս խաղի մասին, մի փոքր հակիչ իհարկե ներկայացնեմ, խաղը ստեղծվել է 2021 թվականին Linsworks ստուդիայի կողմից, օրիգինալը չգիտեմ, ինչքանով հիշում եմ, էլի նույն ստուդիան էր պատրաստել, նույն ստուդիան էր նախագծել, բայց եթե չեմ սխալվում, նաև երկրորդ խաղից հետո այս ստուդիան ցավոք սրտի փակվեց, բայց հնարավոր է սխալվում եմ, ինֆորմացիան հետագայում կճշտեմ։ Ինքը իրականում ըստ ժանրի stealth action է, այնպես որ ովքեր սիրում են stealth ժանրի խաղերը, անպայման ուշադրություն դարձրեք Արագամին։ Իսկ մենք արդեն սկսենք, սկսելու ենք նոր խաղի հարկը։ Ու տեսնենք մեզի ինչ կսպասվի այս խաղի շրջանակներում։ Մենք ինչ որ անում կրենք։ Այս մենք ենք նաստրոյկի, նաստրոյկի բերեք գրաֆիկան ավտոմատ դրված է, ամենակարևորը, եթե ես չեմ սխալվի, վերտիկալն է սինխրոնիզացիան ակտիվ լինի, միացված է, մնացածը ավտոմատ դրված է, ըստ այդմ կորոշենք, կփորձենք ու կիմանանք արդյոք արժե ինչ-որ բան փոխել, թե չէ։ Օրիգինալ խաղը ովքեր չեն նայել, ալիքում կա, կարող եք նայել ժողովուրդան, ովքեր էլ նորեն միացել ալիքին, անպայման բաժանորդագրվեք, թողեք ձեր մեկնաբանությունները, լայքերը եւ զանգակնել միացրած թողեք, հրապարակող ցանկացած տեսանյութ ձեզ անմիջապես հասանելի լինելու համար։ После схватки выжившие отступили и в долине. Однако боль, что зародилась изнутри, не забывается. Виновники кровопролития были прокляты. Все они исчезли без следа, как исчезают с рассветом тени. И новый день принес с собой пламя. Норорнижет Хурберец. Арагами Еркус. Օրիգինալը բավական հաջողված խաղ էր, իմ տուրն եկել է անկեղծ, ու նույնը կակնկալ եմ, որ պետք է տեղ ունենա երկրորդ մասի հետ, ստելս խաղեր առհասարակ ես կսիրեմ ժողովուրդ ջան, ու իրոք ես խաղը կարելի է զտարյուն ստելսների շարքին դասել, ոչ թե ինչ-որ տարկա հենց ստելսից, այլ ինքը հենց իրականում ստելս է, այն ամենը ինչ պետք է կատարենք խաղի ընթացքում, բնականաբար կատարելու ենք հնարավորինս աննկատ կերպով։ Դաբրացը դոցելի։ Ու խաղը մեր մոտ սկսված է արդեն, ժողովուրդ ջան, ահակին սիրուն է, ահակին պլավն է կադրը, քայլել է, պրիժոկ, նարժմիթե սվեի, շտոբի ստիալես պրիժոկ, ուդերժիվայթե, շտոբի պրիգնույթ պավուշը, սովորական թռիչք ու սխմած կպայենք, որպեսի ավելի բարձր թռնենք։ Խաղային մեխանիկային ծանոթանանք ընթացքում, դվայնոյ պրիժոկ նաժմիցի է ոզդուխ է, շտովի պրիգնույց իշո։ Պարզեր, այսպես նպանը չկար իրականում օրիգինալ մասում, ինչպես որ հետաքրքիր է, ցինևոյ պրիժոկ նաժմիցի F E V պիրինյոսեցեսնա ուստուպ, ցինևոյ պրիժոկ истощает выносливость. Ну, парзе. Ствераин тарыжкнер это. Спес магл цель банаш чкар карзе, сте ме покар массасин сериаин е наман, байц шат авели лав. Им челвец ассасиннерис хос кнац,
Մեկնաբանություններում Գրեգ ժողովուրդ սերիայից արժե արդյոք երկրորդ մասը նկարել, ես միշտ ցանկություն եմ ունեցել երկրորդ մասը եւս մեկ անգամ խաղալ ու չի բացառվի որ դա ալիքի շրջանակում կատարենք։ Նաժիմ ես Shift, чтобы сделать рывок, удерживайте, чтобы ускорить бег после рывка. Ուհ։ Պարզ էր, այս մեխանիկան էր մեզնից պարզ, իհարկե մեզնից ինքը որոշակի էներգիա կխլի այս ցանկացած գործողությունը։ Добраться до цели. Скрытность. Старайтесь не показываться врагам на глаза и не шумите, если находитесь близко к ним. Нажмите, чтобы присесть. Присев, вы становитесь менее заметны и можете передвигаться бесшумно. Если присесть в траве, вы станете невидимы. С крыши или любой другой высотной позиции удобно разведывать обстановку. Держитесь в тени, и врагам будет труднее вас заметить. Ну, իրականում հնարավորինս աննկատ լինելու հանգամանքը խաղը մեզ կբացատրի, որպեսզի մենք փորձենք հնարավորինս թաքնվելով խաղանք, հնարավորություն ունենք խոտերի մեջ մտնել, հնարավորություն ունենք ուրեմն ավելի աննկատ դառնանք, ավելի բեսշումն հայերեն ինչ կլինի, անձայն երևի թե, հա, անաղմուկ հնարավորինս։ Հա, այս խոտերի մասին էր խոսքը, զա ֆիքսիրված ցել։ Ուհ, պարզ է, երևի թե խաղը մեզ է սպայն սպանելու մեխանիկան չի ուզե սովորեցնե, փորձեցինք շրջանցել, հեռու ենք, ու մի խոսքով կռացած վիճակում, պտպզած վիճակում մենք հնարավորինս ավելի աննկատ կլինենք։ Պարզ է, իրականում բավական հեշտացված է խաղային ընթացքը, մեխանիկան, օրիգինալ մասն էլ իհարկե ամեն ինչ պարզ էր, բայց ընդեղ երևի թե ավելի բարդ էր յուրացնելը, թեպետ հնարավոր է այդ պայմանավորված լինի զուտ նրանով, որ մենք օրիգինալը խաղացել ենք, արդեն որոշակի բաներ կհիշենք, ըստ այդմ երկրորդ մասը մեզի համեմատաբար ավելի հեշտ կթվա։ Взгляд тени. Сферային հայացք, հա, взгляд тени позволяет вам видеть врагов и другие важные объекты сквозь тени, а также следить за актуальными задачами. Удерживайте, чтобы активировать взгляд тени. Используйте взгляд тени, чтобы смотреть. Ну, այս հայացքը մեզի հնարավորություն կուտա փաստորեն պատերից են կողմ որոշակի տեսադաշտ ունենալ, հասկանալու համար, թե պատերից են կողմ ինչ կա, հակառակորդը ինչ ուղությամբ կշարժվի եւ այլն։ Այս մեխանիկան էլ իր հերթին կհիշեցնե ասասինը, իմ կարծիքով երկրորդ մասում իրանք որոշակի ոգևորվածություն, որոշակի ոգեշնչում ունեցել են հենց ասասինից ժողովուրդ, որովհետեւ ի տարբերություն օրիգինալի, օրիգինալում նման հնարավորությունները մեզ կբացվեին ուրեմն խաղի ընթացքին զուգահեռ, երբ որ որոշակի միավորներ, որոշակի հատկություններ մենք ինքնուրույն ձեռքով կբացենք, իսկ այս մասում ինչքանով հասկացա, այդ ամենը արդեն իսկ արկա է մեր մոտ, ասես ասած լերելյան կարգավիճակով, ռուսերեն ասված պո ումալչանիու, տարածությունը հեռու է, բայց կփորձենք այս կերպ թռնենք։ Ուհ։ Ուհ, մեր առաջին զենքը պիտի վերցնենք, այս անձնավորությունը դժվար կա, հա։ Ուհ, припасы. Припасы обладают мгновенным действием, и если правильно выбрать момент, могут решить исход задания. Чтобы использовать припасы, нажмите Ctrl, чтобы открыть меню и выберите нужный предмет. Чтобы использовать выбранный предмет, нажмите R. Выпейте зелье здоровья, чтобы восстановить запас здоровья и продолжить путь. Так, это у меня яркий порцион контролов. Мерзенкерны, зелье здоровья. Устегуришь панчунинг.
Բայց զենք վերցրեցինք, չէ՞, զելիե զդարովյա, պարզ է, լավ, ահա, այս թուն է, убийство и оглушение. Убийство. Нажмите рядом с неожидающим удара врагом. Оглушение. Нажмите рядом с неожидающим удара врагом. Лав перек. Сказби хамар ушата пецененг. Ага. Убить. Тащите. Ченк спаунер. Иран нтамена ушат хапецреленг. Լրիվ ասասինի մեխանիկան է, շատ կնմանցնեմ էլ ժողովուրդ։ Ա, մեր առողջությունն են կարմիրը։ Հա, պաստորեն էդ մեր առողջությունն էր, դիտավորյալ են ինդպես էր է, որ մենք պաստորեն էդ մեխանիկայից էլ օգտվեինք։ Բոյ։ Иногда боя не избежать, но если расклад не в вашу пользу, то лучше отступить. Ну и харке ворожте пкерюм на ханжеле чиште, мези там не массинг пацатрен, нажмите тап, чтобы сфокусировать камеру на нужном враге и встать в боевую стойку. Сейчас вы можете отработать базовые приемы, не боясь вражеских ударов. Ну ворпес на хабан. Իրա հարվածները, հակառակորդի հարվածները մեր վրա չեն ազդեմ, բայց որ այս խաղը կուսուցան է գլխավոր մեխանիկաները։ Նաժմիցի, շտոբի ատակովեց վրագը, ատակույցի վրագը տրիժդի, շտոբի պրադոլժից։ Ինքը իարկե մեզի չի հարվածելու։ Բոյ պլոկի, ուդերժվայցի, շտոբի պլակիրովեց վրաժիսկի ատակի։ Ահակին հեշտացված է, անկեղծ սկսեմ, ժողովուրդյան, երկրորդ մասը իմ կարծիքով շատ ավելի դուրգայինց, քան օրիգինալը։ Каждая заблокированная атака истощает выносливость. Когда ваш запас выносливости закончится, вы останетесь уязвимы перед ударами врага. Заблокируйте три атаки, чтобы продолжить. Блок пахеле, իհարկե մեզնից որոշակի էներգիա կխլե, այնպես որ պետք է դա էլ հաշվի առնենք մենք։ Ու եթե էներգիան իհարկե շատ տարավ մեզնից, հաջորդ հարվածը բնականաբար խոցելի կլինի մեր համար։ Բոյ պարիրովնիե, նաժմիթե պրիամը պերետ տեմ, կակ պալուչիթե ուդար, շտոբի պարիրովաց ատակու ի պանիզից զապաս վինոսլվիստի պրատիմնիկը։ Парируйте три атаки, чтобы продолжить. Нажмите прямо перед тем, как получите удар. Угу. Сикчишт хашвар ксире. Парировать. Угу. Катарицинг. Рывок. Нажмите Shift, чтобы сделать рывок и избежать вражеской атаки. Направление рывка совпадает с направлением движения. Каждый рывок истощает выносливость. Сделайте три рывка, чтобы продолжить. Угу. Калтарицинг этел, здоровье и выносливость врагов. Сфокусируйтесь на врага, и над его головой отобразится запас здоровья и выносливости. Запас выносливости истощается от рывков и блоков, а также когда противник парирует удар. Когда у противника закончится запас выносливости, вы сможете выполнить критический удар и нанести ему гигантский урон. Айсинка, ну и механика ничего не вера, казде, ну и хангаманка казде, на его хакаракортный вера. Օրինակի համար, երբ որ մենք բլոկ պահենք հակառակորդը կզարկի, այդ մեզնից էներգիա կտանի, ու եթե էներգիան զրոյանա, այդ ընթացքում հակառակորդը կրա իր հաջորդ հարվածով մեզի արդեն լուրջ վնաս հասցնի, հիմի նույնը փաստորեն կազդեր նաև հակառակորդների վրա, ըստ այդմ մենք կարող ենք իրանց կրիտիկական հարված հասցնել,
իրանցից ստանալով հսկայական առողջություն։ Если у противника низкий запас здоровья, критический удар автоматически перейдет в казнь. Это вабарайсинг, если арочутюн эль кишлини у мен кароганан кет критикакан харваца хасненг, автомат керпо мен киран артен хета киш спецсайт маха спанутянка хасненг казнь. Тренировка закончилась. Теперь вы будете получать урон, чтобы продолжить победить врага. Марзуме вещатцев, мы артем пти изгушленек, но не сакара кортиц воровете вирахасва царвацнера кароган венаслензи. Ауи. Ауи. Лидзенк. Спонец мези артем, все. Лавы к пашпам випать, сарига. Ну и критика ганет харвацнер, ворнор мен хенцнор катарецинг. Тащить, мези печор. Ирам армина кашенг. Убийство и оглушение с воздуха. Эсхаре амена хетакшкир механиканерис мэка спанутюн трычкиц. Убить или оглушить врага можно и с воздуха, если неожиданно на него спрыгнуть. Убийство. Нажмите, падая рядом с незамечающим вас врагом. Оглушение. Нажмите, падая парзе. Сангаманка, эс механикан парзе. Шат эффектив целов спаунится хагарагуртин. Даже на гвардии хаванка из хава. Движение вдоль стен. Прижмитесь к стене или другой поверхности, и вы сможете заглянуть на уголь, за уголь и убить или оглушить врага особыми приемами. Если вы прижились к стене, скрываетесь в траве, висите на уступе или прячетесь за низким укрытием. Убийство и оглушение. Парзе саменель. Ну, именно канун механикан... А շատ ավելի հասարակը, շատ ավելի պարզ է, քան այդքան նոր մենք կարտանք ժողովուրդ։ Արի։ Тіньєвой прыжок. Свобода действий. Проберитесь через следующую зону, применяя все полученные знания. Айсинкан артен стехаг квещана ираусу, квещацна ираусу цума у азат горцов усюннер мэнк петке катаренк, эн аменен сорвелен кмпри ира горцан кинкнурин. Ступите в открытый бой, устраните врагов, прячась в тени или прокрадитесь незамеченным. Выбирать вам. Чтобы не привлекать лишнего внимания, прячьтесь в тенях, траве и на высоте. Нажмите, чтобы присесть, и вас будет труднее заметить. Прицельтесь в любой уступ и нажмите F, и вы сделаете теневой прыжок. Удерживайте, чтобы активировать взгляд тени и провести разведку. Так, а мы не шпарзе же ушчан, а мы мен картен стегунинг хакаракортнери харке. Շատ զգուշավորությամբ, բայց է վստահաբար փորձելու ենք արդեն մենք մեր հակառակորդներին ուղարկել մյուս աշխարհ։ Ստեղ մեկ հակառակորդ ունենք, երևիտե ամենախոցելին հենց ես հոգավորն է, որովհետև սոր տեսադաշտը կպայ են մեր հակարակորդը։ Այնպես որ հմի փորձենք սկզբից իրան սպանել,
մարմիններն է թողնան այստեղ։ Ահա, զի հետաքրքիր էր, թե կրայնք հենց էս կախված վիճակում սպանենք ու փաստորեն կրայնք իհարկե։ Բայց էս պահին չենք սպանել, ամենայն հավանականությամբ մի սրիկային գցելու ենք ներքև։ Ես այդպես կենթադրեմ։ Ու ճիշտ էլ կենթադրենք։ Ես մի հոգավորին էլ հիմիկ սպանենք վերևից, բայց ստեղելի ունենք հակառակորդներ, այնպես որ ստվերի մեջ մենք իհարկե շատ ավելի աննկատ կմնանք ու այս պահին ենթադրեմ մեզ չի տեսնելու հակառակորդը։ Ոպս։ Ոպս։ Օհո, սպանեց, սարիգան սպանեց։ Պարաժինի։ Լավ։ Ես փորձեցի ճիշտ է աննկատ խաղալ հնարավորինս, բայց մտածեցի նաև էս վերջինի հետ բաց կռվի դուրս գանք, ինչը չստացվավ։ Ամեն դեպքում հոգ չեք, փորձենք մի թազայնել։ Սեն մեն հոգավորը տեսն է, դիկ արդեն մեզ շել անհանգստացն է։ Իվ ու դեղց տեսավ։ Սա իվ աներին նա է։ Ախ, հնդեր նա է։ Հեց ինչ եղ տեսանը, դի էր հետաքրքիր, ով տեսավ։ Դե երևի էլի հագարագորդ կար, հա։ Առակ, առակ երբ որ կշաժենք, պաստորեն այդ ծայները իրանց լսելի կենի։ Իվ են մեր հոգավորն էլ տեսավ, հա։ Սյո, սպան է, սպան է։ Սանկամ հաջողացրեցինք։ Պախնենք, լավ ես անգամ պախնենք արդեն։ Շատ չշարաշայինք հագարագորդին։ Ի, հնգանք մերանք։ Պաստորեն ազատ գործողությունների դեպքում տանջվանք։ Վեսինչ
Լարվել վլարվանք։ Իսկ կոնեմ պտի սպոն ենք, հա։ Ստեղ նկատողը ով էր մեզի։ Այն մեր հոգավորներ իմ կարծիքով մեզի նկատողը, այդ պատճառով էլ մենք անընդհատ կկրվենք։ Նու ոչ թե անընդհատ կկրվենք, այլ սկզբնական հատվածում հենց այդ պատճառով երևի թե պարտվեցինք։ Բերեք սոր սպանենք սկզբից, ուրան է։ Թող լավ դառնա ինքը ստեղ։ Ստեղ եթե չեմ սխալվի, էլի հակառակորդ պրիեն էր։ Ստեղ ունենք էլ հակառակորդ։ Ստեղ չունենք հակառակորդ, բայց մյուս կողմում, եթե չեմ սխալվի, պետք է ունենայի։ Տան մեջ ավելի շուտ։ Ինքը համոզվենք։ Հոպ, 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 տեսան։ Լավ, տեսան, բայց ոչինչ։ Միջից մեկիմ չելին։ Մարմինը տեսել էին մեր հոգավորը։ Նայք ես վերջինը, դիմ մեզի սպան է։ Երևի թե վերջ, հա։ Դաբրացը դոցելի։ Ուրտեղը մեր թիրախը։ Рывок и ускорение. Нажмите, чтобы сделать рывок. Удерживайте, чтобы ускорить бег. Ну, это парзер артен. Каревор вазелю цагарагуртнер. Че хандипин мези.
Ну, ամենայն հավանականությամբ պրոլոգը ավարտեցինք ժողովուրդ, բայց հնարավոր է թե ինչ-որ բոսի հետ, սկզբնական մեկնարկային բոսի հետ կռիվ ունենանք։ Միևնույն ժամանակ խաղը մեզի փորձ է բացատրել, ոչ թե բացատրել, այլ ներկայացնել, թե ինչ տեղ ունենա, ինչ մոտիվացիա պետք է ունենանք, որպեսզի հետագա ուրեմն գործողությունները մենք փորձենք հաղթահարել։ Երբեք не могу делать чужую работу, там зачем կարողանում ուրիշի գործը կատարել, по крайней мере, скучать не придётся. Ам ватагун դեպքում ծանրանալ չեն կարող, այսպես են նոբու պրեդպոչիտայտ։ Помяни моё слово, лучше бы императору Акаю служили. Думай, что говоришь. Ну, երկու զինվորների խոսակցությունն է։ Да просто у меня от этих существ мурашки по коже. Да, союзники ненадежнее, но с задачей вполне справляются. С какой задачей? А врачи зимбони спавнятся, а? Երկրորդին էլ սպանեցինք։ Ոս գլուշ պորս է։ Ստվերային պորս էր, բայց սպանեց մեզ է, հա իպր։ Դաշունը խրեց մեր պորը։ Որտեղ է քո տերը։ В экспедиции с учёными, господин. Боюсь, случилось что-то плохое. Найди мне источник силы. Наш план под угрозой. Он может нас обнаружить. Возвращаемся в столицу. А освобождённого добейте. Казнить его. Мы исполняем, что я сказал. Բայց ինչ-որ մոգություն տեղ ունենա, բայց ամեն դեպքում սպանեցին։ Ու Արագամի երկու խաղը սկսվեց։ Իհարկե հետաքրքիր էր, մենք մեզ վերջին հաշվով սպանեցին, արդյոք մենք խաղալու ենք արդեն երկրորդ կերպարով, թե հլը չենք մեռել, դա արդեն պարզ կդառնա հետագայում ժողովրդին, այնպես որ վաղը ևս կլինի Արագամին։ Ու հաջորդի խաղերը արդեն կլինեն օրը մեջ, այսպես ասած ամեն օր նոր խաղ կլինի այն խաղերից, որոնք որ այս պահին ալիքում ունենք։ Դուք չեք մոռանա բաժանորդագրվել ալիքին, թողնել մեկնաբանություններ, լայքեր, զանգակնել միացրած, թողեք, որպեսզի տեսանյութերը ձեզ հասանելի լինեն մեջ, միշտ այս դրվագնել նայեք, իսկ ես ձեզ արդեն հաջողություն եմ մաղթում, կհանդիպենք խաղի երկրորդ հատվածում, ցտեսություն։ Սերինո իմնա Թոդո ինի դե վիլաջի ֆարնորաշո Մարի թո ինի գադո ալտայ շուինի վան Դենին ուարի Սորո գադո թերանոկա Քիրի ուդանայկո Սոնա ինի այթա Շիրի ակուրոցուբա Կոմեն Ուաթա կակրե գաշո Դենի ինի վրուգա Բո նի է սարադո էշի Ուատա կատաշի Քորոցուբա մեյնի կարանա Ազա Հաշումա քորոկու ուատա էմա Kakuregamo, ini kaso village. Wai no moreseli, atama uradeko. Bo, gado da wari. Dono ko upoda, watai revinado. Atani masuko, vitanezo, karaka ishinaide.
հասիքյունի են հա։ Սրադոտ են յաշուք է, մոդոտ է կա։ Անդելի է։ Ոտա վրոգացո։ Ասո, բազադո վբանուք հա։ Նի են հա։ Դենի ոտցո ավգտո։ Նի եվի ամանու ասո։ Սարուտա քոշուկո դենի վովանու սակա։ Սոմ է վիավատա։ Նի յուգանո։ Վատա, ինինո կակնա, դերիշու։ Սո, վովանու սակատա։ Soroshu.